Առաջին լրատվականի զրուցակիցն է Պրահայի Կարալովի համալսարանի գիտաշխատող միջազգայնագետ Ալեքսեյ Կաժարսկին։ Պարոն Կաժարսկի, Ուկրաինայի դեմ սանձազերծված պատերազմն անկասկած հետևանքներ կունենա հետխորթային մյուս երկրների, այդ թվում Հայաստանի համար։ Շատերի կարծիքով այսօրերին Ուկրաինայում որոշվում է հետխորթային մյուս երկրների ճակատագիրը, որոնք են հնարավոր հետևանքները։ Պետք է հասկանալ, որ Ռուսաստանի կողմից հետխորթային երկրների դեմ ռազմական ուժի կիրառումը երեք չի սկսվել։ Ինչպես քաջատեղյակ են հայ ընթերցողները, Մոսկվան օգտագործում է այսպես կոչված սառեցված հակամարտությունները որպես իր ազդեցության գործիք։ 2014 թվականին Ուկրաինայում նման հակամարտություն ստեղծեց զրոյից։ Բայց այն, ինչ մենք հիմա տեսնում ենք, այլևս զուտ հիբրիդային գործողություն չէ մեկ տարածաշրջանում, այլ անթաքույց ագրեսիա մի ամբողջ պետության դեմ։ 39 թվականի Լեհաստանի վրա Հիտլերի հարձակման հետ անալոգները միայնքամայն տեղին են։ Եթե Պուտինին հաջողվեր արագ մի քանի օրում օկուպացնել Ուկրաինան և գրավել Կիևը, ապա ինձ համար մռայլ լույսի ներքո կդիտվեր մյուս հետխորթային երկրների, այդ թվում Բալթյան երկրների ճակատագիրը։ Բարեբախտաբար Բլիցկրիգը ձախողվեց, հիմա այլ պետությունների ճակատագիրը իսկապես կարող է կախված լինել նրանից, թե որքան համառությամբ են դիմադրում ուկրաինացիները։ Արդյոք Ռուսաստանը կտուժի սահմանված պատժամիջոցներից, սա բավարար է այսօրվա իրողություններում ագրեսորին պատասխանատվության ենթարկելու համատեքստում։ Պատժամիջոցների կիրառման գործընթացը դեռ ավարտված չէ, ամենասարսափելի պատիժը նավթի էմբարգոյի մասին դեռ խոսք չի գնում։ Բայց իրադարձություններն արագ են զարգանում, մի քանի օր առաջ ԵՄ-ը մի քանի երկրներ, այդ թվում Գերմանիան, պատրաստ չէին Ռուսաստանին անջատել Swift-ից, այժմ կոնսենսուս է գտնվել։ Ռուսական ղեկավարությանն իր արածի համար իրապես պատասխանատվության ենթարկելու համար անհրաժեշտ է իշխող ռեժիմի փլուզումը պատժամիջոցների միջոցով, հետագայում հայտնի անձանց միջազգային տրիբունալ տեղափոխմամբ։ Դա կարող է անել միայն ռուս ժողովուրդն ինքը, քանի որ ռազմական պարտությունն ու Ռուսաստանի օկուպացիան իրականանալի սցենար չէ։ Հայաստանն օրինակի տարբերություն Ռուսաստանի մյուս դաշնակցի Բելոռուսի դեռևս չեզոքի, ինչ է կարծում նա կկարողանա այս չեզոքությունը պահպանել մինչև վերջ։ Որքան գիտեմ, մինչ այժմ Պուտինի ոչ թե հայկական զորքերի, այլ ավելի շուտ քաղաքական աջակցության կարիք ուներ։ Օրինակ Ուկրաինայի արևելքում անջատողական ֆսևդոպետությունների ճանաչումը, բայց ներկայիս պայմաններում, երբ Կիևի համար պայքարը ընթանում, այս հարցի գինը բարձր չէ։ Եթե Ռուսաստանը ռազմական պարտություն կրի, ապա չեմ բացառում, որ կարող է ինչ-որ կերպ փորձել Հայաստանին ներքաշել այս պատերազմի մեջ, չնայած որքան հասկանում եմ, հայկական բանակն այժմ լավագույն վիճակում չէ։ Նախկինում ԱՄՆ-ն չէր կարողանում համոզել ԵՄ անդամներին, որ Ուկրաինան և Վրաստանը պետք է անդամակցեն ՆԱՏՕ-ին։ Այս պատերազմը կարծես թե ապահովեց ԵՄ-ը եվրոպական համախմբումը։ Ինչ եք կարծում, որքանով է հավանական նման հնարավորություն այս իրավիճակում։ Այո, Ուկրաինայի վրա բացահայտ հարձակումն իսկական ցնցում էր։ Գերմանիան համաձայնվել է մահաբերձենք փոխանցել Ուկրաինային, ինչից հրաժարվել է մինչև պատերազմը։ Մեր աչքի առաջ եվրոպական երկրներում գիտակցության փոփոխություն է։ Արդյոք դա կհանգեցնի ՆԱՏՕ-ին անդամակցելուն, կախված կլինի նրանից, թե ինչպես կավարտվի այս պատերազմը, թե արդյոք Ուկրաինային կհաջողվի պաշտպանել իր ազատությունն ու անկախությունը։ Ի վերջո, հնարավոր են տարբեր սցենարներ, այդ թվում նաև Կրեմլի ռեժիմի անկումը, որին հաջորդեց ԵՄ, ՆԱՏՕ և հետխորթային տարածքի միջև հարաբերությունների ողջ համակարգի վերաֆորմատավորումը։ Այժմ նախաձեռնությունը Լեհաստանից է, որ հրատապ կերպով Ուկրաինային ընդունեն Եվրամիություն։ Ֆակտոր TV-ի զրուցակիցը Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան հայագետ Ալեքսանդր Բոշկոն է։ Պարոն Բոշկո, Ուկրաինայում 18-ից մինչև 60 տարեկան պահեստազորի զինծառայողների զորահավաք է սկսվել նախագահ Զելենսկիի հրամանով։ Արտակարգ դրություն կարող է հայտարարվել Ուկրաինայում, դուք Կիևում եք բնակվում, զգում եք վտանգ։ Ձեր զգացողությամբ արդյոք պատերազմը մոտենում է։ Իհարկե զգում եմ այդ վտանգը, բոլորն են դա զգում, մթնոլորտը լարված է, բայց խոճապ չկա։ Այնուամենայնիվ բոլորը մտահոգված են, ինչ է լինելու և ինչպես պետք է վարվի Ռուսաստանը։ Այն, ինչ անում է Ուկրաինայի նախագահը զորահավաքը, դա արձագանքն է այն քայլերի, որ կան ՌԴ-ի կողմից Դոնեցկն ու Լուգանսկը ճանաչելու ինքնիշխան պետություններ։ Այդ պատճառով այդ արձագանքը կա ոչ միայն Ուկրաինայում, այլև ամբողջ աշխարհում, որովհետև բոլորիս արդեն հայտնի է, որ նպատակը ոչ միայն Ուկրաինայի գրավումն է, այլև նախկին խորհրդային միության վերստեղծումը։ Դա իրենց նպատակն է, որի մասին իր ելույթում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հատուկ ընդգծել է։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը և Եվրամիությունը հայտնեցին Լուգանսկի և Դոնեցկը անկախ ճանաչելու պատճառով Ռուսաստանի դեմ պատժամիջոցների մասին։ Սակայն Վլադիմիր Պուտինի անունը չի հայտնվել պատժվող անձանց ցանկում։ Արդյոք միջազգային արձագանքն այնպիսին էր, որ կզսպի Ռուսաստանի հնարավոր ռազմական մեծ ներխուժումը։ Ոչ, մենք բոլորս գիտենք, որ Պուտինը հետ չի կանգնելու և գործողությունների է գնալու ամբողջ Ուկրաինայի նկատմամբ։ Այնինչ ասացինք միայն սկիզբն է, որքան ես հասկացա, պարոն Բայդենի ելույթներից ավելի խստագույն պատժամիջոցներ կլինեն Ռուսաստանի նկատմամբ Ուկրաինայի վրա հարձակման դեպքում։ Ռուսական լայնամասշտաբ ներխուժման պատրվակ փորձագետները դիտում են այն, որ ըստ որոշ ռուս պաշտոնյաների, Դոնեցկի և Լուգանսկի
անկախությունը ճանաչվել է այն սահմաններով, որով իրենք են իրենց հրճակել։ Սահմանադրություններում է գրված, իսկ 2014-ին ռուսամետ անջատողականներն իրենց անկախ են հայտարարել Դոնեցկի ու Լուգանսկի մարզերի ամբողջ տարածքում, որը 2/3-ով ավելի է, քան ներկա տարածքը, կփորձի ռդմ վերահսկողություն սահմանել ամբողջ մարզերի վրա։ Ընդհանրապես Պուտինին պետք է ոչ միայն Դոնբաս, այլև ամբողջ Ուկրաինան, նա իր ելույթում հայտարարեց, որ Ուկրաինային չի ճանաչում որպես անկախ պետություն, և ընդհանրապես մեզ չի թողնում, որ մեզ դիտենք որպես առանձին երկիր։ Նա տեսնում է Ուկրաինան նորաստեղծ պետության կազմում, դա ռուսական կայսրության նմանությամբ մի բան է, ուր մտնելու են Բելոռուսը ու Ուկրաինան նախկին ԽՍՀՄ պետություններ։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը վերաբերվում է ոչ միայն մեզ, այլ ձեզ հայերին։ Ուկրաինայով չի կանգնելու Պուտինի արշավը, նա կշարունակի մինչև վերստեղծի խորհրդային միությունը նոր ձևաչափով։